Ես ուզում եմ մի փոքրս ուժը պատմել իրական դեպք իրական գյուղում երբ որ ռուսական զորքի եւ կարաբինի չգիտեմ ավտոմատների ջարտերով չգիտեմ արդյոք սպանություններ իսկապես չկային բայց ես գրանցել քա եմ սպանություններ ուրեմն ավտոմատների ջարտերով մարդկանց դուրս ենամ գյուղապետը այն այն ժամանակվա ԽՍՀՄ նախագահը ամեն կերպ ճանոմ էր օկնել գյուղացիներին ու երբ որ բոլորը արդեն գնացին փախան գնացին ամենավերջինը ինքններ իր ընտանիքի հետ եւ Վիլիսով ամենավերջում գնում ավելսի մեջ միտասը մարդ են մտած ճշգրիտ այդ գранցումը եւ ռուսները հենց այդ փախչող գնացող իրանք պահանջակատարող դեպորտացվող Վիլիսի վրա ուժեր կրակ են բացում Վիլիսի դերները բացում ամբողջ Վիլիսի ժողովուրդը զոհվում է ոչ մի տղայից 12 տակ որ նույնպես անգնում է Վիլիսից ինչ որ սողալով Վիլիսի տակալինում ու ինքը հասկանում եմ երեխայա բայց հասկանում եմ որ պիտի ձեն չանի էլի որովհետեւ բոլորին սփանում են այդ ընթացքում քանի դեռ այդ զինվորները այդ ավտոմատներով ձեն չի անում գրանցած սպատմության մեջ իր պատմութս ինքը հիմա արդեն 35 տարեկան տղա է իհարկե իր պատմութի մեջ ամենա ամենա իր համար այդքան մարդ սպանված իր հարազատները գետնին ընկած են եւ ինքը պատմելիս ասում իսկ հետո ասում եք ես Վիլիսի Տակեի վախենում եի На той зимовнике бацрацан геласи цари вре, геласейноту мосмен ох какая вкусная черешня ինչ ասվում է որ սա շատ-շատ լավ տիպիկ նկարագրում է այսինքն այդ ռուս զինվորները ավտոմատ հրաման կատարողներ էին ուղեղները նույնքան անջատած մարդկային կենքերից ինչպես նրանք նենի թուրքեր չէին թուրքերը գալիս էին զգացմունքով նրանք թշնամու դեմ են գած ռուսը գալիս էր ավտոմատ ես ուզում եմ անդրադառնալ նրան որ ինչու մենք այն ու ամենայնիվ դեռևս այսքան ռուսաստանից ակնկալիք սպասում Ինչու ունենք։ Ես վերջին շրջանում ինչքան նյութեր եմ նայում, ավելի ու ավելի հասկանում եմ, որ մենք նույնիսկ պատմաբանները մենք իրականում չգիտենք այս 20-րդ դարում նույնիսկ ինչ հարաբերություններ են եղել։ Ինչ որ մեր դասագրքերում եւ գրքերում իրավունքա եղել գրել գրվել է այդ ճափով։ Եվ օրինակ հիմա, հիմա а ну и 92 92 թվականն ինկալցիա օպերացիա ժամանակ մեր ոչ մորտիկները ոչ մտավորականները իրականում չեն էլ պատկերացնում թե ամբողջ 20-րդ -20 դարի ընթացքում բացի 20-21 թվականների Ղարաբաղի Զանգեզուրի հարցի քննարկումների ժամանակ կավ բյուրոյի ստալինի թուրքերի հայերի դիրքորոշումները թե դրանց հետ ու ինչա եղել մեզ համար դա դետար կտարածությունը այսինքն մենք չգիտենք օրինակ որ հենց նույն Ղարաբաղից Բաղիրովի ժամանակ տարածքներ են կտրվել, մտել են Ադրբեջանի մեջ, որ Շահումյանի շրջանի դեմոգրաֆիկ փոփոխությունը parb beraber եղելա, բայց, բայց ամենակարևոր բաներից մեկը, որ չգիտեմ, ես հիմա ճիշտ եմ հասկացի՞լ, իսկ ինքս Մարսելու համար ժամանակ եմ ուզում, որովհետև համարի անհավատալի այն ցཐվում։ Երբ որ նայում եմ, մի քանի բան էլ դర్చենել հրատարակում, վերջերս, արդեն հրաપરાկ բերած 53-ից 56 թվականների իբրև թե ռեպրեսիաների քննությունները ԽՍՀՄ գլխավոր դատախազ Ռուդյանկոեն։ Կմասնավորապես Բերիայի բաղիրի վարությունով Կովկասյան դերակ, դերակա, Օրջանոնկեձե, Կովկասյան դերակատարների հետ այդ փաստաթղթերից ուղակի աչքաцаկում եւ Երևումը ըհ ընդ որը մի քանիսը չկան եւ այդ բոլոր փաստաթղթերի նախապես իհարկե ճանոթանուել մալենկովը, մոլոտով, կագանովչ, ստալինը, ովմիկոյանը եւ ինչեւ նրանց ստորագրությունը չլիներ, դրանք չէին դառնում նույնիսկ հարցաքննության ավարտուն փաստաթուղթ, այլ դրանք սրփագրվում էին եւ ամեն եւ Խրուշովը եւ ամեն մեկը իր կենսագրությունը իհարկե սրփագրում էր, հանում էր։ Այն մարտի ովքեր այս параհանդեսը ըկավարում էին նրանց անունները չի պիտի առընչվեր բայց ուղակի նույնիսկ տողատակերից է երևում է եւ մասնավորապես օրինակ բաղիրովի այն մեխանի հարցակնությունները որոնք հիմա հրատարակված են եւ կան Ա, զարմանալի շատ երևույթներ են ի հայտ բերում որ ընդထուպ ոչ 50-ական թվականները բայց ոչ 45 թվականը հաստատ ըստ որում ուզում եմ հիշեցնել 41-45 թվականներին խորթայն բանա կմտել էր պարսկաստան Թավրիզ Էդ տարածքը հրչակել էր դեմոկրատական Ադրբեջան եւ Բաղիրովի պորտրետով դեմոկրատական ադրբեջան Ադրբեջանի հայրը խորհրդային Ադրբեջանի կենդկոմի քարտուղարն էր։ Իրը նկարով, եսպես խորագույն մեծ մեծ զգացմունքներով, թե ինչ էր կատարվում Ադրբեջանում, սրա մասն եմ ասում։ Այդ փաստաթղթերում բազմաթիվ են նյութերը, որոնք վկայում են այդ նույն ընթացքում, երբ Հայաստանը մենք կոտորում էինք դաշնակներին ամեն մեկին ճոկում ենք, խանում ենք, ազնվալիստ ենք ասում բոլոր ֆիդայներին, ովքեր պաշտպանել են թուրքերից թե Զանգեզուրում, թե Ղարաբաղում, թե ցեղասպանության շրջանում Սասունից, ով զենքով կր բոլորը ազնվալիստ դաշնակցականին եւ հերթով մենք դրանց վերածում ենք։ Այդ նույն շրջանում Ադրբեջանում Զարմանալիորեն մուսաֆաթականների ճոկովի մարտի գալիս դառնում են շատ առանձքային դերակատերներ եւ նաեւ Ադրբեջանա քան ռեալ ԿԳԲ-ի աշխատողներ, անդորում մարտիկ, որոնք օրնակ ենվերի հետ կոտորում էին հայերին Կովկասում, հետո խո բոլշևիկացումից դու փախել են Թուրքիա եւ բաղիրով ինչ որ հրաշքով Բերյայի եւ անկասկած Ստալինի աջակցությամբ դրանց յետա բերում Ադրբեջան եւ սրանք բոլորը միասին են աշխատում այն ազգային հարցի վրա, որ Ամենայն հավանականությամբ Դաղստանը միացնելու ծրագիրը, Պարսկաստանի հուսիսը միացնելու ծրագիրը եւ ինչպես դες հայտնի է Հայաստանի նկատմամբ իր ծրագրերը նույնպես, հա, եւ գիտեք 48 թվականի մասնավորապես, արդեն 49 թվականի ըստ էության հայ բնակչության դեպորտացիան ամբողջ Կովկասյան Սրբцоվի հնարապնյակի եւ Կովկասի տարածքից։ Չնայած ԽՍՀՄ դեպորտացիա ժողովրդների ցանկում հայերը չկան, բայց դա մաքուր հայկական դեպորտացիա էր։ Ես ուզում եմ հիշեցնել այդ փաստաթուղթը, ըստ գրված Ստալինի կոգմից, որը իրականացվեց որ 49 թվականի հուլիսի 14-ին, վերաբերում էր Սևծովյան ավազանի եւ այսօր Կովկասի, հարավան Կովկասի երեք երկրների դաշնակցական ազգայնականներին Թուրքիայի, Հունաստանի, Ղախքին հունահպատակ, Ղախքին թուրքահպատակներին։ Այդ Ղախքին բոլոր հունահպատակներ ու Ղախքին թուրքահպատակները դրանք ցեղասպանությունից բրկվածներն էին։ Եվ արդյունքում իսկապես էլ Աltայ երկրամասում նրանք հենց parzets որ բոլորը հայեր են։ Ղարաբաղից եկածներ, Ադրբեջան այլ տարածքից Վրաստանից եկածները Հայաստանինը բնականաբար այս մաքուր հայկական դեպորտացիա էր Կովկասից իրականացում, բայց ոչ մինչև այսօր, ոչ մեր պատմաբաների կողմից, ոչ մեր կողմից, ոչ ա, այս խնդիրը հետազոտող ռուս պատմաբաներ, որոնք շատ ազնվին հետազոտում, ուղղակի նյութերին հաջող ցանոթ չեն այդ մարտիկ։ Մեր մեղքն է, այս նյութերը, այսինքն հայկական դեպորտացիա չկա։ Ա, ես է խսում բռնարարքների շարքում ես հիմա ճիշտն ասած ես ամբողջը տեսնում եմ շխթայի մեջ ինչպես շահումյանի հետ կտերվածը ադրբեջանա ամբողջ հայցան հետ կտերվածը սումգայի թում իս կսկսվածը որից երկու օր հետո ինչպես հայտնի դա հարատարակված փաստաթուղթը քաղբյուրոյի նիստը որտեղ գարբաչու ուղղակի ասում է մենք ադրբեջանի կողմը բռնեցինք ասում է ես դես հետո կասեմ թե ինչու էդ հետոն ասելա թե ասել, չի դեմ, ասել չգիտեմ եւ ինչ է ասել եւ ինչ չի ասել բայց որ սա շարունակական process է եւ այս շղթայում ես, ես անկեղծ ասած միշտ վերադառնամ ես վերջինը երկու ամիսը ճարաբաստիկ Միկոյանի կերպարին կամ Միկոյանի ճարաբաստիկ կերպարիններեցեք Եվ Շարունակ տեսնում եմ 20 թվականին 19 թվական, 20 թվական Միկոյանը ներկայացնում է իրերը։ Մենք պետք է Հայաստանը ջարդենք, մենք պիտի Նախիջևանի եւ Ադրբեջանի հետ սահմանը Զանգեզուրով ապահովենք, այլապես մենք կկտրվենք Թուրքիայի բոլշևիկյան massաներից եւ նրանք կանապահով կզգան իրենց։ Նրանք կզգան կամ որ մենք հայամետ ենք, մենք պիտի ցույց չտանք եւ չպիտի լինենք հայամետ։ Ես էս ամբողջը մի շղթայով ասեմ հիմա տեսնում այդ թվում նաև եթե Միկոյանը բոլոր քննությունները տեսնում էր այն ժամանակ 53 54 56 թվականների մասին է խոսքը մենք այդ նյութերին միայն հիմա կարող ենք ճանոթանալ միթե այդ մortումդքով չեր անցնում նաև Զգուշացնեն որ այս ծրագիրը փաստաթղթավորված կա, եթե ինքը իհարկե դรามա չէր, որտեղ ինչպես հայտնի է, Բերյա Միկոյան Բաղիրով Եռյակը շատ մտերիմ Եռյակ էր եւ Բաղիրովը Բերյայի ձերբակալությունից հետո առաջինը Միկոյանից է տեղեկանում, թե ինքը ինչ պատյանի ու հենց հաջորդ օրը գնում ու Բերյայի վրա է գցում ամբողջս մեղքը։ Մենք պատրաստ չենք այն իրավիճակին, ինչը կատարվում ռուս-հայկական հարաբերություններում։ Մենք շատ հաճախ ասում ենք Դրանք մեզ բարեկամի անվանտակ քաշնամություն են անում, բայց յույթը եւ երևույթները massayakain գիտակցության մեջ չկան, եւ ինչպես են դա անում, որովհետեւ այդ ինչպեսն է լուղակի հաճախ կրկնվող երևույթ են, ոչ թե որ ամեն անգամ այդ մարտիկ երկնքից իջած մի նոր բան են անում։ Եվ ինձ թվում է, պարոն Խզմալյան, որ սա մեր թիվ մեկ խնդիրներից մեկն է, մեր հանրային գիտակցությունը հասկանա իրականում ինչը կատարվում։